Ես ողջունում եմ մեր բոլոր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին, դուք դիտում եւ լսում եք Գործարար Ալիքը, տաղավարում աշխատում է Լիաննա Խաչատրյանը, համագարկ հաղորդաշարն է եթերում եւ այսօր խոսելու ենք R&D-ի հետ կապված տարաբնույթ խնդիրների մասին։ Մեր հյուրերն են Metacom Technologies ընկերության գլխավոր տեխնոլոգիական տնօրեն Օշին Փիրումյանը, բարև ձեզ։ Եվ Synergy International Systems ընկերության հիմնադիր գլխավոր տնօրեն Աշոտ Հովհաննիսյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Թերևս սկսենք R&D-ից, հայերեն GHPM, հա, կարծեմ, եթե չեմ սխալվում, այդպես է հնչում, բավականին ոչ այնքան սովոր մեր ականջին հապավում է, այդուհանդերձ ինչ է հարցս ուղղումը երկուսին էլ ըստ ձեզ R&D-ն առհասարակ, եթե այն դիտարկենք տնտեսության զարգացման տեսակետից, խնդրեմ։ R&D-ն ուրեմն դա այն գործողություններն են, որոնք որ իրենց մեջ պարունակում են նոր արարություն, ասենք գիտական նոր մեթոդների, նոր պրոցեդուրաների, նոր ալգորիթմների, նոր մեթոդաբանության հայտնաբերում եւ պարտադիր դրանց կիրառումը արդեն պրակտիկայի մեջ, որ արդեն ստեղծագործական աշխատանքի արդյունքը լինի պրակտիկայում։ Դա այդ բոլորը միասին ընդգրկում են այդ գաղափարը, որը կոչվում է Research and Development R&D։ Ուրեմն R&D-ին կարող ենք մենք բաժանել 3 մասի։ Եթե 3 թիրախային ուղղություններ մենք բաժանենք, ինքը պաշտպանական կամ անվտանգության ոլորտի մեջ կարող է լինի, մյուսը տնտեսական կամ տնտեսությունը խթանելու եւ մյուսն է զուտ գիտական։ Այս բոլոր ուղղություններում նորարարություններ, ինչպես որ Աշոտը ասեց, բայց նաեւ ստեղծել այն, որ ասենք ցանկացած երկրում հասանելի չէ։ Այսինքն կարող է ուրիշ տեղում դա այդ նորարարությունը արդեն լինի, բայց Հայաստանի Հանրապետությունում հասանելի չլինի ինչ որ տարբեր պատճառներով սանկցիա կա կամ գաղտնի է մյուս երկրում ինչ որ այդ նորարարությունը եղել է եւ ըստ երկրի կարիքների Հայաստանի Հանրապետությունում էլ դա կարիք կա։ Ուրեմն այդ 3 ուղղություններում դա զարգացնելը ամենը այդ GHPM, այսինքն գիտահետազոտական փորձարարական մշակումներ, որը հիմա R&D մենք կկոչենք Research and Development ու կշարունակենք։ Շատ լավ, այսօր Հայաստանի R&D զարգացման ռազմավարական ուղղություններն ու առաջնահերթությունները որքանով են ձևակերպված պետական մակարդակով, այսինքն ձեր գնահատմամբ ինչն է պակասում այդ քաղաքականությունն արդյունավետ իրականացնելու համար, հարցրել եմ երկուսին, կարող է սկսել։ Նախ նորից սկսենք այդ 3 ուղղությունները եթե վերցնենք, այդ 3 ուղղությունները ունեն 3 իմ կարծիքով 3 հիմնական սկզբունք, որ այդ սկզբունքներով մենք կարող ենք առաջնորդվենք։ 3 սկզբունքները հետևյալներն են. երկրի կարիքները, երկրի կարելիությունները եւ ասենք միջազգայինորեն ինչ գիտական, ասենք նորարարություններ են փորձում ստեղծվեն կամ փորձում են որ ստեղծեն։ Այսինքն այդ 3 Իսկն միջազգային տրենդերը եւ քո ուրույն երկրի կարիքները։ Այո, միջազգային տրենդները ու ասենք մեր կարիքներն ու կարելիությունները։ Հիմա մենք եթե այդ 3-ը վերցնենք ու նայենք, տեսնենք տարբեր ոլորտներում ինչ պետք է, օրինակ անվտանգության ոլորտում կարող է պատահի միջազգային տրենդները այդքան դեր չեն խաղում, ինչքան ասենք մեր կարիքներն ու մեր կարելիությունները։ Իսկ գիտական ոլորտի մեջ, զուտ ասենք գիտահետազոտական աշխատանքների մեջ միջազգային տրենդները շատ կարևոր են, որովհետև դու կարող ես մի բան անես, որ միջազգայինորեն արդեն կամ եղել է կամ չճանաչվի որպես նորարարություն եւ այլն։ Հիմա այսինքն մեր ընդհանուր Հայաստանի Հանրապետության ռազմավարությունը R&D-ի համար իմ կարծիքով պիտի այս 3 տարբեր բաները ուղղությունները
համատեղի եւ տեսնի, որ ամեն մի ոլորտում որն է կարևոր եւ որպես կառավարություն կամ որպես պետություն ինչ դեր պիտի խաղա ամեն մեկի մեջ, այսինքն Հայաստանի Հանրապետությունը թե ընթացակարգային, թե օրենսդրությամբ, թե այսինքն այդ ռազմավարության մասին, որ մենք խոսում ենք, բավականի բազմաշերտ բանի մասին ենք խոսում։ Միայն չենք խոսում, որ մի հատ թղթի վրա 3 նախադասություն գրվի ու մենք սկսենք R&D անել։ Այսինքն ինքը մեջը պարունակում է շատ բաներ, ընթացակարգային, ասենք մաքսային օրենքներից մինչև հարկային օրենքներ, մինչև ենթակառուցվածքային որոշումներ, որ արդյոք եթե այս ոլորտը կարևոր է, ասենք անվտանգության ոլորտը կարևոր է, ենթակառուցվածքային ինչ բացեր ունենք եւ այլն, դա բոլորը գալիս է այդ ռազմավարության մեջ, ինքը շատ բազմաշերտ է եւ դժվար է ասել, որ բացը այստեղ է կամ բացը այնտեղ է, այսինքն մենք ռազմավարությունը իմ կարծիքով հետևյալը կարողացել ենք առնվազն պետական մակարդակով ֆիքսենք, որ R&D սա է ու այս կարևորությունը ունի։ Բայց ինձ թվում է, որ հիմա դա ռազմավարության վերնագիրն է։ Ունենք դրանից հետո 20-25 էջ, որ պիտի լրացնենք ու այդ 20-25 էջի վրա պիտի աշխատենք։ Դուք ինչ կասեք, պարոն Հովհաննիսյան։ Ասեմ, որ շատ երկրներ արդեն ընդունել են, հասկացել են, որ R&D-ն է հիմքը իրենց տնտեսական զարգացման բոլոր ասպեկտներով։ Իդեպ պարոն Մակրոնն էլ անգամ, հա, չէ, վերջի իր հայտարարությունները ցույց տվեց, որ անգամ Եվրոպայում հասկացել են, որ ուշացել են եւ փորձում են ժամանակի հետևից, այսպես ասենք, մենք ունենք թափես այդ դիտակցումը։ Դա հիմքն է, որ արտադրողականությունը բարձրացվի, նոր մեթոդներ մեջտեղ բերեն, որովհետև միջազգային մրցակցությունը շատ թեժ է։ Եվ եթե դու այսօր դրան չհետևես եւ չօժանդակես, հետ կմնաս շատ։ Եվ այդ հասկացողությունը բերել է նրան, որ շատ երկրներ ստեղծել են ծրագրեր, ուղղակի ներդրումներ են անում R&D-ի մեջ, գրանտեր են տալիս R&D-ի համար, հարկային պայմաններ են ստեղծում հատուկ, օրինակ Միացյալ Նահանգները ունի US R&D tax credit, որը որ օժանդակում է այն ընկերությունները, որոնք որ R&D են անում, որովհետև հասկանում են դա է հիմքը լինելու վաղվա զարգացման։ Եվ կարծում եմ, որ մեր կառավարությունը վերջի տարիներին ավելի շատ ընդունեց այդ մրցակցությունը եւ այդ ուղղությամբ ավելի լուրջ քայլեր սկսեց անել։ Իսկ մինչեւ այդ կարծում եմ հիմնականում ամբողջ ծանրաբեռնվածությունը դրված էր միայն private business-ին, այսինքն մասնավոր ընկերություններին։ Ինչն է խանգարումը ձեզ պետությանը վերցնել իր վրա ծանրաբեռնվածության մի մասը, համակարգային խնդիր ունենք, թե չգիտեմ, որն է պատճառը։ Կարծում եմ դեռ իներցիա կար, ուղղակի իներցիա էր, որ գործերը այսպես շարունակվում էր, մասնավոր բիզնեսը իր գործն էր անում, պետությունը իր հարցերով էր զբաղվում, բայց բարեբախտաբար մի 2 տարի առաջ այդ մոտեցումը փոխվեց եւ պետությունը ավելի ակտիվ սկսեց մասնակցել այդ հարցերի մեջ։ Շատ լավ, որպես վարչապետի ինքից գիտության եւ տեխնոլոգիաների խորհրդի անդամ կամ աշխատանքային խմբի անդամ, ինչը կդնեք որպես առաջնահերթություն Հայաստանում գիտության եւ տեխնոլոգիաների զարգացման համար, այսինքն ինչը հաշվի առնելով մեր երկրի անվտանգությունը, ենթադրում եմ, որ կասեք անվտանգությունը, բայց դե այդուհանդերձ հա տնտեսական, տեխնոլոգիական մարտահրավերները, որոնք են ըստ առաջնային։ Այո, ընդունվեցին 5 առաջնային ուղղությունները, որով որ պետք է Հայաստանը զարգանա։ Եվ այդ 5 ամբողջ այս 5 ուղղությունների շրջանակում է, որ այդ հանձնաժողովը սկսեց աշխատանք տանել։ Իմիջիալոց պետք է նշեմ, որ պարոն Հակոբ Արշակյանն էր մեծ ինիցիատիվայով հանդես եկել 23 թվականի վերջում, որ ստեղծվեր նման վարչապետինքից հանձնաժողով եւ այդ 5 ուղղություններն են արհեստական բանականությունը, միկրոէլեկտրոնիկան, բիոտեխնոլոգիան եւ կյանքի գիտություն
եւ քվանտային տեխնոլոգիաներ եւ 5-րդը դա ռոբոտաշինության եւ ավիատիեզերական ուղղությունը, այն խումբը, որտեղ որ մենք միասին Օշինի հետ աշխատում ենք, ես կազմակերպում եմ այդ խումբը, որը 20 հոգուց է բաղկացած եւ ռոբոտաշինության եւ ավիատիեզերական ուղղությամբ։ Պարզ է, որ սա հիմնականում մենք խոսքը գնում է տնտեսական զարգացման, բայց տնտեսությունը դա լայն գաղափար է, որի մեջ կարող է եւ անվտանգային հարցեր կան, եւ տնտեսական, եւ գյուղատնտեսության, առողջապահության, բոլոր բնագավառների հետ կարող է դա առնչվի, բայց կարևորը որ այդ 5 ուղղության մեջ պետք է զարգացումը գնա, որովհետեւ մյուս կողմից եթե ջլատվեն ռեսուրսները եւ գնաց տարբեր ուղղություններով, ամեն ուղղության մեջ կարող է ոչ մի արդյունք չստանաս։ Ճիշտ է կենտրոնանալ այն ուղղությունները, որոնք որ այսօր աշխարհում են ընդունված որպես կարևորագույն ուղղություններ, այսինքն մենք չենք հորինել դա։ Եվ բայց մենք այդ մարտահրավերը ընդունել ենք հասկանալով նաև Հայաստանի հնարավոր ռեսուրսները, մեր պոտենցիալը, մեր պատմական առաջընթացը այդ ուղղության մեջ, մեր Սփյուռքի ներուժը այդ ուղղությունների մեջ եւ նրա կարեւորությունը համաշխարհային շուկայում։ Նայեք, Հայաստանը շատ փոքր երկիր է եւ շատ ներքին շուկան շատ փոքր է։ Մեր ամեն ինչ որ մենք անում ենք R&D-ում մենք պետք է մրցակցենք համաշխարհային շուկայում։ Դա է մեր ճակատին գրած, եթե մենք լինենք մեծ երկիր, կարող ենք նաև որոշ մրցակցություն ունենալ ներքին սպառման համար։ Մենք ներքին սպառում շատ քիչ ունենք, համարյա չունենք։ Դրա համար մենք պետք է իսկապես լինենք շատ մրցունակ, որ միջազգային ասպարեզում մեր արտադրանքը, մեր պրոդուկտը, մեր ստացված արդյունքները ընդունվեն, որովհետև նրանք մրցելու են Չինաստանի, Հնդկաստանի, Միացյալ Նահանգների եւ մյուս երկրների հետ։ Պաշտպանական R&D-ին էլ է այս միտքը վերաբերվում։ Պարոն Փիրոմյան։ Պաշտպանական R&D-ին որոշակի, որովհետև պաշտպանական R&D-ին արդեն մենք խոսում ենք անվտանգության ոլորտի մասին, որը նաև խաչաձևում է, այսինքն այն երկրներում, որ բավականի գումար է ծախսվում նման R&D-ի, նաև այդ գումարը տնտեսություն է խթանում, այսինքն այնպիսի չի, որ դա միայն ծախսվում է ու հետո տնտեսության վրա ազդեցություն չի ունենում։ Պարզ օրինակ Ամերիկայում կա SBIR ծրագրերը, որ նաև պաշտպանական ոլորտում են տալի, դա փոքր բիզնեսի խթանման ծրագրեր են, բայց R&D-ի ծրագրեր են, որոշակի հաշվարկներ են արել, որ ամեն $1, որ ծախսվում է այդ R&D-ի վրա, 22 անգամ տնտեսության, $22 ավելացնում է Ամերիկայի տնտեսության վրա, որովհետև ստեղծվում են, ասենք, ծրագրեր, ստեղծվում են որևէ արդյունավետության, ասենք արդյունաբերության ներողություն որևէ սարք կամ մի բան, որ հետո վաճառվում է, աշխատատեղիներ են ստեղծվում եւ այլն։ Հիմա անվտանգության ոլորտում դա կարող է միայն լինել միգուցե պետպատվերի միջոցով, այսինքն պետությունը, Ամերիկան, Ֆրանսիան եւ այլն ունեն բացեր իրենց, ասենք, անվտանգության ոլորտի մեջ եւ այդ բացերը լրացնելու համար տալիս են որոշակի պետպատվեր, որ գնացեք այսինչ բանն է պետք։ Ես մի հատ օրինակ տամ, այս վերջերս շատ ենք տեսնում մանավանդ Ուկրաինայի պատերազմում, նաև Չինաստանը եւ Ռուսաստանը գերձայնային հրթիռներ են ստեղծում։ Այդ գերձայնային հրթիռները բավականին մեծ խնդիր են Եվրոպայի եւ Ամերիկայի անվտանգության համար։ Ուրեմն Ամերիկան կարող է, այսինքն Միացյալ Նահանգները կարող են խնդիր դնել, որ այդ գերձայնային հրթիռները չեզոքացնելու կամ թիրախավորելու մեխանիզմ պետք է։ Ու այդ ոլորտը զարգացնելու համար այդ R&D-ն սկսի, այսինքն ամենապարզ գիտահետազոտական աշխատանքից մինչև որ ունենան այն սխեման կամ այն համակարգը, որ խոցում է։ Ու դրա վրա կա շատ պարզ սանդղակային մի հատ մեթոդ, որը 1-ից մինչև 9 սանդղակ է գնում, որը 0-ից պետության կողմից ֆինանսավորվում է ու բոլոր համակարգը աշխատում է դրա վրա։
եւ կարող է պատահի միակ պատվիրատուն եւ միակ գումար տվող առնողը պետությունը լինի, այսինքն նաեւ փակ լինի, որ այն ընկերությունը, որ այդ համակարգը ստեղծում է, իրավունք չունի ուրիշ որևէ մի հոգու վաճառի։ Այսինքն անվտանգության ոլորտում տնտեսությունը ուրիշ ձևով է խթանվում, աշխատատեղիներ են ստեղծվում, բայց նաև ապրանքը, որ ստեղծվում է, դու ազատ չես, որ տանես եւ ցանկացած անձի վաճառես։ Մի քիչ տարբեր է սովորական տնտեսական, ասենք։ Շատ լավ, 2000 հատկապես 20-ից հետո հենց պաշտպանական R&D-ի մասին, որ զարգացնելու կարիք կա, մենք հաճախ ենք խոսում, բայց գոնե իմ, կողքից լրագրողական հայացքով այնպես տպավորություն է, որ մենք դեռ խոսում ենք։ Դուք տեսնում եք միտումներ, որ խոսքից գործ անցնելու ինչ-որ ճանապարհի շարժ կա։ Ես չեմ կարող պատասխանել պաշտպանական R&D-ի, որովհետև ես ավելի զբաղվում եմ տնտեսական զարգացման ուղղության մեջ, բայց ման կարող եմ ասեմ, նայեք, ինչպես Օշինը ասեց, ամեն մի դոլարը, որ ներդնում եք, ինչքան արդյունք եք ստանում R&D-ի արդյունքում։ Գիտեք, որ վերջերս եղավ պետական ԲՏԱ նախարարության ինիցիատիվայով ազգային ժողովը ընդունեց օրենք, որ օժանդակ են high-tech, բարձր տեխնոլոգիայի ոլորտը, շատեր են կալեցին դրան որպես օգնություն, բայց դա օգնություն չի, դա ներդրում է, որովհետև եթե օգնություն է, դա միակողմանի է, դու օգնում ես, արդյունք չես սպասում ոչ մի, բայց այդ կարծում եմ, որ պետք է այդ հասկացությունը լինի, որ ամեն մի դոլարը, որ ներդնում ես, ուրեմն ինչքան դու հետագայում դրա պատասխանը կստանաս։ Դրա համար կարծում եմ, որ R&D-ին եւ պաշտպանական եւ մյուս ոլորտներում ինչքան ներդնես, վաղը քո երկրի զարգացումը, հաջողությունը կախված կլինի այդ մի դոլարի ներդրումից։ Պարոն Փիրումյան, ձեր կարծիքը։ Ես ուրեմն հետեւյալը ասեմ, 44 օրյա պատերազմից հետո, ասենք միգուցե սխալ ձևակերպում տամ, ազգային զարթոնքի նման մի բան էր, եթե 1800-ական թվականներին մի հատ զարթոնք ապրեցինք, կարող է պատահի սա սառը ջուրի զարթոնք էր, այսինքն բոլորս մի վարքյան հասկացանք, որ վեր թռանք։ Հա, այսպես չի կարող շարունակվել։ Կարող եմ ասեմ, որ այո, ընկերություններ կան, որ զբաղվում են առանց փակագծերը բացելու, ընկերություններ կան, որ զբաղվում են ու բավականի արդյունավետ, ասենք, համակարգեր են ստեղծել։ Իմ կարծիքով հիմնական խնդիրներից մեկը, երբ որ խոսում ենք R&D եւ նման պաշտպանական ոլորտի R&D-ի մասին, նա է, որ առաջադրանքը որտեղից է գալի եւ ինչպես է ստեղծվում։ Իսկ պետական պատվերի ձևակերպման մասին եք խոսում։ Այո, այսինքն դա լուրջ խնդիր է մեր։ Այո, ասենք եթե պիտի պատվերը գա վերևից դեպի ներքև, այսինքն լինեն մեր բուհերը, որ ասենք գիտահետազոտական աշխատանքներ են տանում կամ լինեն արդյունաբերությունով զբաղվող մեր ընկերությունները, պիտի պաշտպանության նախարարությունից եւ ուրիշ տեղերից գա պատվեր, որ մենք այսինչ համակարգը կարիք ունենք կամ այսինչ խոցելի բանը կա, որ ռազմադաշտում ունենք այսինչ խնդիրները, որ ուզում ենք, որ այդ խնդիրները լուծվեն եւ R&D-ին ուրեմն լինում է եւ ստեղծվում է լուծում այդ խնդիրի։ Նոր ես այդ օրինակը բերեցի գերձայնային հրթիռների, դա ամեն ինչի վրա դու կարող ես դա բերես։ Վերևից գալիս է պատվերը ու որտեվ պիտի ասենք ղեկավարողը ռազմադաշտի ղեկավարողը բանը չի, արդյունաբերությամբ զբաղվող ընկերությունը չի։ Ինքը ստեղծում է ԱԹՍ կամ ավտոմատ կամ ինչ որ։ Հա։ Վերևը պիտի որոշի, որ իր խնդիրները ինչ են ռազմադաշտում, ինչ պակասներ ունի եւ այդ պակասները լրացնի։ Օշին, բայց կարծում եմ սա միակողմանի ճանապարհ չի, որ վերևից պետք է գա։ Վերևում շատ դեպքերում կարող է չիմանան այսօր աշխարհում որ ինչ նորություններ կան։ Դրա համար սա երկկողմանի ճանապարհ է։ Հա, վերևում պետք է մտածեն
այս փողը տանք հիմա, այստեղ ինչ որ տեխնոլոգիաներ մշակենք, թե ավելի ձեռնտուկի կլինի պարզապես գնել։ Դրա համար կա market research գաղափարը, որ վերևներում պետք է իրանք market research անեն, տան մասնավոր բիզնեսին ինչ առաջարկություններ ունեք, ինչ նոր բաներ ունեք, որ դու կարող եք առաջարկել եւ դրա հիման վրա նոր կարող են որակական ինչ որ պատվերներ իջեցնեն, թե չէ ինքն իրան պատվերը չի կարող ծնվել վերևում առանց իմանալու թե ինչ է կատարվում աշխարհում կամ ինչ հնարավորություններ ունի երկրի մասնավոր բիզնեսը։ Այսինքն ինչ որ ցիրկուլյացիա պետք է պարտադիր։ Վարչապետին գիտական եւ տեխնոլոգիաների խորհուրդը կարող է դառնալ հարթակ նաեւ նման պատվերներ մշակելու համար, ինչ է կարծում։ Ասեմ դերը որն է կարծում եմ որը կա եւ չկա, արդեն 3 հատ նիստ է ունեցել այդ հանձնաժողովը եւ ինքը եւ խորհրդատվական եւ հաստատողական ֆունկցիա ունի, բայց ինքը չունի ամենօրյա աշխատանքային ռեժիմի ֆունկցիա։ Դրա համար ստեղծվում է հիմա նոր հիմնադրամ, ես որ խոսում եմ արդեն այս օրերին գրանցման հարցերն են լուծվում եւ ստեղծվում է նրա տնօրենների բորդ, հետաքրքիր է որ դա լինելու է պետական մասնավոր աջակցություն, բորդի կեսը լինելու են պետական աշխատողներ, կեսը լինելու են մասնավոր ընկերությունների ներկայացուցիչներ, որը որ լինելու է կապը այդ հանձնաժողովի եւ կառավարության մեջ եւ այդ հիմնադրամն է լինելու, որը մշակելու է խնդիրները, հարցերը, որ ներկայացվի արդեն այդ հանձնաժողովին։ Հանձնաժողովը արդեն կլինի այն հարթակը, որտեղ որ այդ տրված ելնելով այդ խմբերը, որ կան արդեն ստեղծված, ամեն այդ 5 ուղղությամբ ստեղծված խմբերը կան եւ սա չի փոխարինելու ընդհանրապես Հայաստանի պետպատվերը, որովհետև մենք շատ ուղղություններ ունենք, բացի այս 5 առաջնային ուղղություններից, որտեղ որ կարիքներ ունենք, որը պետք է իրականացվեն, այսինքն պետք է լինի միայն այս priority ուղղությունը, որը անցնի այս ճանապարհով եւ վերջում նոր հասնելու է կառավարության, որը որ ֆինանսավորման հարցերը լուծի։ Դա համար դերերի բաժանում կա, առօրյա աշխատանքը կկատարի այդ հիմնադրամը, իսկ հանձնաժողովը կկատարի կարևոր այն մասը, որը որ կապված է այդ առաջարկությունները ընդունելու, հաստատելու եւ ներկայացնելու կառավարության։ Այդուհանդերձ մենք ունենք խնդիր երկարաժամկետ աշխատանքի, հա, բազմիցս հանձնաժողովներ են ստեղծվել տարբեր հարցերում, հա, ոչ միայն առընթի խմբեր են ստեղծվել, բայց երբ որ խոսքը վերաբերվում է երկարաժամկետ աշխատանքի, կարծես թե մի քանի տարի անց ամեն ինչ մարում է, որովհետև չգիտեմ, իշխանություն է փոխվում, մարդիկ են փոխվում, պետական ապարատի այս փոփոխությունները ազդում են աշխատանքի վրա։ Տեսնում եք ինչ-որ ինստիտուցիոնալ մեխանիզմներ այս գործը երկարաժամկետ ձգելու համար։ Այսինքն պետք է հասկանաս, սա արհեստական կառույց է, թե կարիք ունեցող կառույց է։ Այսինքն եթե կարիք ունի պետությունը, անկախ նրանից թե ով կգա, նա կշարունակի։ Այո, կարծում եմ, որ սրա կարիքը շատ կա եւ այդ հասկացողությունը արդեն կա բոլոր մակարդակների վրա, որ ուրիշ ձևի մենք այդ մրցակցության մեջ չենք գտնվում եւ ուրիշ ճանապարհ չունենք, պետք է շարունակենք ինովացիաների ուղղությամբ պետք է գնանք։ Եթե չունեցանք ինովացիայի զարգացում, ապա մենք հետ կթռնենք եւ մենք ես ինչպես սկզբում ասացի, մենք փոքր երկիր ենք, մենք պետք է միջազգային շուկայում ունենանք մեր տեղը։ Դուք ինչ կասեք։ Ես ուրեմն ավելացնեմ, շատ ճիշտ էր, Աշոտը ճիշտ ասեց, ու մեխանիզմներ էինք առաջարկել, այսինքն առնվազն մեր աշխատանքային խումբը մեխանիզմներ էր առաջարկել, որ այդ աշխատանքը, այդ երկարաժամկետ աշխատանքը տարվի։ Մեխանիզմն էլ հետևյալն էր, որ ստեղծվել են առնվազն ռոբոտիկսի եւ ավիատիեզերական ճարտարագիտության ուղղությունով ստեղծվելու էին 2 գիտահետազոտական կենտրոններ,
մեկը զբաղվելու էր ռոբոտիկսով, մյուսը ավիատիեզերական, ես կարող եմ մանրամասներն էլ հետո եթե պետքա մանրամասներ ասեմ, որ ինչով էր զբաղվելու, բայց գրվել էր 7 տարվա ծրագրեր ամեն մեկի համար, իր 7 տարվա բյուջեով եւ ամեն մեկի համար 3 առանձնահատուկ ծրագրեր, պրոյեկտներ էին գրվել, որը համատեղում էին այդ 3 հիմնարար սկզբունքները, որ ես ասեցի, այսինքն ինչ կարիքներ ունի Հայաստանի Հանրապետությունը, ինչ կարելիություններ եւ այլն։ Ուրեմն դա բոլորը թղթի էր առնվել եւ եթե դա իրականանա, ես կարծում եմ մենք կունենանք այդ մեխանիզմը, որ երկարաժամկետ այս աշխատանքը կյանքի կոչենք եւ վերջում արդյունք ստանանք։ Այսինքն կյանքի կոչել միայն կյանքի կոչելու համար չի, վերջում պիտի արդյունք ունենաս եւ ես կարծում եմ, որ այդ ծրագրերը այդպիսի էր գրված, որ կարող ենք այդ նպատակին հասնել։ Ձեր նշած 5 ուղղությունները շատ ականջահաճո են, ճիշտն ասած, խոստումնալից, բայց մի այսպիսի հարց մենք ունենք Հայաստանում բոլոր ոլորտներում, ենթադրում եմ R&D-ում նույնպես մարդկանց պակաս, մասնագետների պակաս, նման հարցի լուծումը, չգիտեմ, այդ հարցի շուրջ մտածել եք թե ոչ, եւ նման հարցի լուծումը ինչպես եք տեսնում։ Այո, ասեմ, որ նախավրաճես հանձնաժողովը տրադիցիոն հանձնաժողով չի։ Հա։ Տարբերությունը նա է, որ ինչպես նաեւ նոր օշիններ ասում, որ կծված խմբերը կան։ Խմբերը դրանք աշխարհի մեր սփյուռքի լավագույն մասնագետների կազմված խմբեր են, որոնք որ ամեն մեկը իր տեղում հասել է արդեն շատ բարձր աստիճանի։ Մենք հասկանում ենք, որ կադրերի պակաս կա երկրում եւ փորձում ենք դա լրացնել այդ դրսից մեր սփյուռքի ներուժով։ Եվ սա պետք է լինի, եթե մենք թողենք մեր ներքին ռեսուրսներով զարգանալ, սա կարող է ոչ թե 7 տարի տևի, այլ 30 տարի տևի, մինչև որ կարողանաս ստեղծես այդ հիմքը, սկսած դպրոցներից, համալսարաններով եւ գիտահետազոտական հիմնարկներով։ Դրա համար մենք ենթադրում ենք, որ սկզբնական փուլում պետք է մի քանի բարձր մակարդակի մասնագետներ դրսից բերենք, որոնք այստեղ այս կենտրոնները, որը Օշինը նշեց, հիմնեն, սկսեն աշխատանքը եւ իրենք հենց նույն ժամանակ զբաղվեն նոր կադրերի պատրաստմամբ, որ այդ շարժը միանգամից սկսի, չսպասենք, որ երբ կավարտեն նոր ընդունված ուսանողները, այսինքն զուգահեռ աշխատենք հերթականության ժամանակ այո, եւ դպրոցում, եւ ես կարող եմ դպրոցի մասնել մի քանի բան ասեմ, շատ կարեւոր է, որովհետեւ ինժեներական նախասիրությունը սկսում է դպրոցից։ Եթե հիշում եք, մի ժամանակ որ ռադիո էր հավաքում, վերջում գնում էր Պոլիտեխնիկ ինստիտուտ, ով որ խնդիրները լուծում գնում էր համալսարան Մեխմատ։ Հիմա Արմատ լաբորատորիաներ կան։ Հենց Արմատի մասին եմ ուզում ասեմ, որ Արմատ լաբորատորիա 600 Արմատ լաբորատորիա կա Հայաստանում, որոնք որ կարողանում եմ շատ կարևոր դեր են խաղում։ Այս ծրագրում նույնպես նախատեսված են, ասենք որ մոտակա տարիներում ստեղծել 45 այդ ավտոնոմ սարքեր, դրոններ, ասենք, դրոնների ուղղությամբ կամ էլեկտրոնիկայի ուղղությամբ 60 լաբորատորիա ստեղծել, դրանք որ խթանեն, գնան ավելի եւ պետք է որ հետո դրանց շարունակությունը կարողանանք տալ, որ չկտրվի դրանց հետաքրությունը, որ գնան համալսարաններ, այսինքն պետք է եւ ավիատիեզերական ուղղությամբ եւ ռոբոտիկսում բարձրագույն կրթության մեջ արդեն լինեն կուրսեր, իսկ ով պետք է դասավանդի, այլ դրսից եկածները միանգամից սկսեն դասավանդել, որ գործը առաջ գնա, որ մենք ժամանակ ունենանք նոր կադրեր պատրաստելու։ Այդ ցիկլը սկսած դպրոցից մինչև PhD մակարդակ պետք է ապահովվի, որովհետև եթե դու ուղակի մի նախաձեռնություն անես, չմտածես երկարատև նրա impact-ը կանես, արդյունք կտաս, հետո շարունակություն չի լինի, կմեռնի։ Մենք ուզում ենք ֆունդամենտ ստեղծենք, հիմքեր ստեղծենք, որ արդեն մեկը մյուսին snowball effect կա, ձնագնդի էֆեկտը, որ աշխատի մեր երկրում։
Պարոն Փիրումյան, դուք որքան հասկանում եմ այդ Սփյուռքի ներուժի մասն եք կազմում, ինչ կասեք։ Սփյուռքի ներուժի մաս 20 տարի է արդեն Հայաստանի Հանրապետությունում։ Այո, լրիվորեն համաձայն եմ։ Մենք, այսինքն Աշոտը շատ ճիշտ բացատրեց, որ ավակ դպրոցներից էլ միգուցե ավելի շուտ, բայց ավակ դպրոցներից սկսած մինչև, ասենք, բուհերը պիտի ծրագրեր, շղթայական ծրագրեր լինեն, որ այդ մասնագետները մենք կարողանանք պատրաստենք առնվազն ռոբոտիկսի եւ ավիատիեզերական ճարտարագիտության մեջ այդ շղթան մենք գտել էինք, որ ցեպերը չկան, օրինակ Հայաստանի Հանրապետությունում այս պահին բակլարավի մակարդակի aerospace-ում որևէ ծրագիր չկա, որևէ համալսարանում չկա, ու դա ստեղծելը մեր աշխատանքներից մեկն է, կարող եմ ասեմ, որ այս պահին ամերիկյան համալսարանում այդ ծրագրի սկիզբը արդեն դրվել է aerospace engineering-ի minor-ի ծրագիրը, բայց սա ընդհանուրն է, այսինքն մենք եթե ուզում ենք նման ծրագրերում հաջողենք, 3 ունենք սյուներ, հիմնական սյուներ, որ այդ 3 հիմնական սյուները պիտի աշխատեն հետևյալ ձևով՝ կրթությունը, գիտահետազոտական աշխատանքները եւ արդյունաբերությունը։ Եվ ասենք այդ շղթան համակարգողը պետությունը, այսինքն իր բոլոր այդ ընթացակարգային եւ ամեն խթանիչ բաներով էսի պիտի համահունչ աշխատի։ Մեկն ու մեկը եթե չաշխատեց, մենք կարող ենք խնդիր ունենանք։ Օրինակ, շատ լավ ուսում ենք տալի, ստեղծում ենք մասնագետներ, բայց եթե չունենք շղթայի մյուս մասերը, մասնագետը գնալու է Ամերիկա, գնալու է Եվրոպա, այնտեղ աշխատի։ Արդյունաբերություն չունենք այդ ոլորտում։ Ու այս ամեն ինչը այդ շղթան ապահովելու համար ամենահիմնական բացը այս պահին Հայաստանի Հանրապետությունում իմ կարծիքով ոչ ուսումն է, ոչ այդ մասնագետներն են եւ ենթակառուցվածքային մենք շատ մեծ խնդիր ունենք R&D անելու համար այս նոր ոլորտների մեջ։ Եթե արհեստական բանականությունը հզոր մենք համակարգիչ պետք ունենք։ Այդ գերհզոր համակարգիչը եկել է Հայաստան, բայց դեռ չի աշխատում, հույսով կաշխատի մի քանի ամսից։ Այսինքն այդ ենթակառուցվածքային բացերը մենք եթե չլրացնենք, այդ մասնագետներին չենք կարող հրապուրենք, որ գան Հայաստան իրանց գիտահետազոտական աշխատանքները տանեն։ Բայց կարծես թե որոշակի դանդաղություն կա, չէ՞, այդ ենթակառուցվածքային բացերը լրացնելու գումարային առումով թանկ բաների մասին ենք խոսում, էժան չեն, եւ համակարգի համար անսովոր գործունեության մասին։ Այո, եւ որոշ բաները, ասենք, փակ են, Հայաստանի Հանրապետություն չես կարող ներմուծես, հատուկ արտոնություններով ես կարող ներմուծես։ Խոչընդոտները շատ են, ես վստահ եմ Աշոտը շատ ավելի լավ կարող է։ Նայեք, ես կարող եմ ասել, որ այս թեկուզ հանձնաժողովի աշխատանքի հետ կապված ես համարում եմ, որ սա շատ դրական, շատ կարևոր նոր քայլ է, բայց ես չեմ համակերպվում արագության հետ։ Եթե մենք համարում ենք, որ մենք ունենք գերակա ոլորտներ, որոնք պետք է առաջ տանել, այսինքն գործը մի շաբաթվա գործը մեկ օրում պետք է անել, ոչ թե մեկ օրվա գործը մի շաբաթում։ Կարծում եմ, որ մենք իրավունք չունենք այսօրվա գործը թողնենք վաղվանը մյուս օրվա, բայց գործերը գնում են մի քիչ դանդաղ։ Ես միակ քննադատությունը այս ուղղության մեջ, չնայած ընդունում եմ, որ եւ այստեղ կան տարբեր պատճառներ, հա։ Նայեք, տարբեր նախարարություններ կան։ Այս գործը մի կոնկրետ նախարարությանը չի պատկանում։ Սա անկախ, սա որովհետեւ ինքը cross sectoral է։ Տարբեր բնագավառների է սա կապնում եւ չի կարող մի նախարարություն սա կազմակերպի։ Երևի դրա մեջ կան նաեւ դժվարություններ, որ տարբեր նախարարությունները պետք է համաձայնացվեն այս անգամ եւ պետք է նախարարությունները հասկանան, որ սա շատ իսկապես գերակա խնդիր է եւ պետք է ամեն ինչ անեն, որ ոչ մի խոչընդոտություն չլինի, արագ գնա գործը։ Այս տեմպերը ես քանի որ գալիս եմ մասնավոր բիզնեսից,
մասնավոր բիզնեսը մի քիչ ավելի անհամբեր է եւ ավելի արագ է գործում։ Եվ ավելի անհանգիստ։ Ավելի անհանգիստ է։ Բնույթով։ Այո։ Մասնավոր բիզնեսը կփակվեր էս Այո։ Այս արագությամբ եթե դանդաղությամբ Հա, իսկ սովորեցնելու մասնավորը, հա, պետականի սովորեցնելու բան այդուհանդերձ ունի, մեր ժամանակը ավաղ մոտենում է ավարտին, բայց ես ուզում եմ այդուհանդերձ ինչ որ դրական տեսլականով, հա, ավարտենք մեր զրույցը, այդ նշած ձեր ոլորտները, չգիտեմ, արհեստական բանականություն, ռոբոտաշինություն եւ այլն։ Մենք իրոք ունենք ճիշտ աշխատելու դեպքում հնարավորություն այս ուղղություններում, չգիտեմ, միջազգային մեր ուրույն դերը գրավելու, որովհետև գիտեք, մենք հայերս Հայաստանում շատ սիրում ենք խոսել, որ դե մենք այնքան խելացի ազգ ենք, մենք կարող ենք էս, մենք կարող ենք այն, բայց արդյունքը այդքան էլ գոհացնող չի։ Այս ձեր նշած ուղղությունները, այն ուղղությունները, որտեղ դուք իրոք խոստումնալ եք ապագա եք տեսնում։ Նայեք, ես զուգահեռ անցկացնեմ իմ փորձը Synergy-ին Հայաստանում ներդնելու հետ կապված, երբ որ ես մասնաճյուղը բացեցի 1999 թվականին, IT ոլորտը համարյա զրոյական վիճակում էր, այսինքն ինտերնետ համարյա չկար, այսինքն հիմիկվա վիճակից շատ ավելի վատ վիճակում էր գտնվում։ Ես գնացի այդ ռիսկին, որտեղ իմ հայրենիքներ ուզում էի մի բան անեի, բայց ինչն էր հիմնական իմ հույսը, հավատը, էլի մեր ներուժը, մարդկային ներուժը, որտեղ ես գիտեի, որ մենք ունենք այս տաղանդները, ժամանակը գնա, ինտերնետը կլուծվի, կոմպյուտերների հարցերը կլուծվի Հայաստանում, եւ այլն, երկիրը ոտքի կանգնի, ամենակարևոր բանը որն է, որ դու գիտես, որ պոտենցիալը կա, այդ մարդկային պոտենցիալը։ Եվ այս փորձը հանձնաժողովի ինձ ցույց տվեց, որ ես մեր խմբում, որ ասում եմ 20 հոգանոց խումբ եմ, տեսնում եմ ինչ պայծառ դեմքեր կան, հայ դեմքեր, որոնք որ ծնվել են Հայաստանում, հետո տարբեր առիթներով գնացել են, աշխատել են եւ հասել են շատ բարձր աստիճանի։ Նրանց օգնությամբ մյուսներին կարող ենք աճեցնել արդեն նորից, որովհետեւ հումքը մեր հողը բերող հող է եւ ինքը կարող է աճեցնել այդ մարդկանց։ Դրա համար ես շատ դրական եմ նայում եւ վստահ եմ, որ մենք հասնելու ենք, միայն եթե մենք կարողանանք մի քիչ ավելի արագ տեմպերով շարժվենք։ Շատ լավ ձեր կարծիք, պարոն Փիրումյան։ 100%-ով համոզված եմ, որ կարող ենք, որտեվ այլ ընտրանք չկա։ Այսինքն այլևս չենք կարող ցախողել։ Կամ կարող ենք, կամ չկանք։ Չէ, այո, այսինքն ինձ թվում է, որ հասական պահ է եկել է եւ ուրիշ այլ ընտրանք չկա։ Պիտի հաջողենք, որովհետեւ պատմությունը ցույց է տվել, որ մենք կարող ենք հաջողենք։ Այսինքն կարիք չունենք գնանք Սփյուռք։ Հայաստանի ԽՍՀՄ կառույցի մեջ Հայաստանը ինչ ներդրում է ունեցել, ինչ գիտնականներ է ունեցել, ինչ ոլորտներում նա զարգացրել եւ այլն, ես կարծում եմ դա արդեն վառ ապացույց է, կարիք էլ չունենք գնանք Սփյուռք։ Սփյուռքում էլ շատ կան, այսինքն բոլոր այս ոլորտներում ունենք անձիկ, որ ասենք արհեստական բանականությունում, մետաղում ունենք, այսինքն անձիկ, որ ամենաբարձր պաշտոն ազգությունով հայ, ամենաբարձր պաշտոնները զբաղեցնող, Nvidia-ում ազգությունով հայ, նորից ամենաբարձր պաշտոնները զբաղեցնող։ Տաղանդավոր ազգ ենք, եթե կամքը լինի, եւ ես կարծում եմ, որ այդ կամքը կա, 100%-ով հաջողելու ենք։ Ճանապարհային քարտեզն էլ մշակվում է, ինձ թվում է, որ պիտի անենք, ուրիշ տարբերակ չկա։ Շատ լավ, անչափ շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, շնորհակալություն։ Ես մեր բոլոր ռադիոլսողներին եւ ռադիոդիտողներին հիշեցնեմ, որ դուք դիտում եւ լսում եք Գործարար ալիքը FM 106 եւ 5 եթերում համակարգ հաղորդաշարն տաղավարում աշխատեց Լիաննա Խաչատրյանը, այսօր մեր հյուրերն են Metacom Technologies ընկերության գլխավոր տեխնոլոգիական տնօրեն Օշին Փիրումյանը եւ Synergy International Systems ընկերության հիմնադիր գլխավոր տնօրեն Աշոտ Հովհաննիսյանը։ Շնորհակալ եմ։ Ձեզ շնորհակալություն։